Բարի լուր ունեմ ես ձեզ հայտնելու, կյանքի դժվարությունները հաղթահարելու, կոտրած սրտերը վերականգնելու ու կյանքի ուղին վերափոխելու։ Այս կյանքը բաժակ է մեղքերով լցված, որից խմում ենք ու դառնում հարբած։ Ու երբ քաղում ենք պտուղն արգելված, ակամա կանգնում ենք այդ փաստի առաջ։ Աստված այնքան է սիրում ինձ ու քեզ, որ մեղքի կյանքին տալիս է նա վերջ։ Մեղքերի վարձը իր վրա առած, նոր էջ է բացում մեր կյանքի առաջ։ Աստծո մեջն է մեր փրկության ճամփան, նրա խոսքերն են մեզ դեղ ու դարման։ Ընդունենք Աստծուն ու ապաշխարենք, ու մեղքի բեռից ընդմիշտ ազատվենք։